Կնոջ համար միշտ էլ ծառայությունը լինում է դժվար, որովհետև բացի ծառայությունից ինքը տանն էլ է ծառայում։ Ամեն դեպքում կանայք հաղթահարում են այդ խնդիրները։ Ծառայում ենք ամենայն պատասխանատվությամբ և խնդիրների ճշգրիտ կատարմամբ։ Հայրենիքի պաշտպանությունը յուրաքանչյուրիս սուրբ գործն է։ Քան որ հայրս երկար տարիներ ծառայել է զինված ուժերում, հետևելով իր օրինակին, մանկուց ի վեր տեսնելով այս համազգեստը, սիրել եմ և բուհը ավարտելուն պես համալրել եմ զինված ուժերի շարքերը։ Մեծ հպարտությամբ եմ կրում այս համազգեստը։ Անձնավերաբար ծառայում եմ հայրենիքիս և իմ օրինակով ուզում եմ ցույց տալ, որ կանայք կարող են, ուժեղ են, կարող են պաշտպանել իրենց հայրենիքը և աջակցել տղամարդ զինծառայողներին։ Այս վայրը իմ համար վաղուց արդեն դարձել է տուն, ընտանիք։ Իհարկե դժվարություններ կան ծառայության ընթացքում, բայց քանի հակնում եմ այս համազգեստը ու քանի ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, ինչև որ շարունակելու եմ իմ ծառայությունը։ Մասնագիտության բժիշկ լինելով և զինվորական կրկնակի պարտավորություն է սկրում։ Ես միշտ ծառայել եմ և ծառայում եմ հետևյալ սկզբունքով. լինել ծառայության մեջ նվիրված, լինել զինվորի կողքին և ծառայել իմ ժողովրդին։ Աղջիկը բանակում հանդիպում է բազում դժվարությունների, սակայն ամեն ինչ հաղթահարելի է, եթե ունես կամքի ուժ և ցանկանում ես ծառայել քո հայրենիքին։ Համազգեստ կրելը պատիվ է, հպարտություն և էլ ավելի է գեղեցկացնում կնոջը։ Վստահ եմ, որ լավ հրետանավոր կդառնամ և պատրաստ եմ ծառայել իմ հայրենիքին։ Կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ հայրենիքին սա շատ պետք է, մեկ-մեկ պետք է լինում, ընտանիքը երկրորդական է դառնում։ Եթե նորից ծնվեի, հաստատ նույն ճանապարհով կգնայի, էլի կդառնայի զինծառայող և կծառայեի հայրենիքիս։